Առաջին պատերազմի ժամանակ մենք էինք հաղթած կողմը եւ Ադրբեջանը պարտված կողմն էր։ Եթե զուգահեռներ անցկացնենք այդ երկու իրականությունների մեջ, ինձ հետաքրքիր է այն ժամանակ ինչպես էր եւ այդ ակնարկը, որ պետք չի խորանալ այդ հարցի մեջ, որովհետեւ նաև այսպես թաքնված միտքը նա է, որ մենք շահեկան դուրս չենք գա այդ վիճակից, որտեվ առաջին պատերազմի ժամանակ մենք էլ իրենց մշակութային ժառանգությունն ենք ոչնչացրել, դուք այդ ամեն ինչի ակունքներում կանգնած Արցախի առաջին նախագահն եք եղել, նաև 88 թվականին շարժում, հետագա զարգացումներ եւ այլն, կարող եք հիշեցնել այդ ժամանակ իրերի դասավորվածությունը ինչպես էր, այսինքն մենք մեզ պահում էինք այնպես ինչպես հիմա իրեն Ադրբեջանն է պահում։ Նայեք, այդ մարդը ազգի վրա ասենց փորձում է մեղքեր վերցնել, որ ազգը չի գործել։ Արդարացնելու համար իր այսօրվա կեցվածքը։ Սա մի կրկնակի մեղք գործել է մեր ժողովրդի նկատմամբ։ Նայեք, Շուշին ազատագրելուց հետո անմիջապես հենց առաջի հատկապես ամիսը մսկիտում պոստ էինք դրել, որ հանկարծ մեկը ինչ որ կարող է ինչ որ բարեկամա կորցրել, կարող է ինչ որ հարազատա կորցրել ռազմական գործողությունների ժամանակ, որ հանկարծ ինչ որ բան չանի։ Ու ընդհանրապես պարզվեց, որ կարիք չկար, որովհետև նման նպատակ ոչ ոք չուներ։ Երբեք որևէ մշակութային արժեք այն ժամանակ Ղարաբաղում չի վնասվել ընդհանրապես։ Մեկ սա ակնհայտ է եւ այդ մեղքը վերցնել մեր վրա, դե մենք էլ ենք արել, հիմա դրա համար էլ իրենք են անում, մենք էլ լռենք, միգուցե իրենք էլ լռեն, ոչի անընդունելի կեցվածք է։ Եվ ամենից սարսափելին այն հայտարարությունն է, որ իրենց տարածքն է ինչ ուզում անում են։ Հիմա եթե դու գնում ես Եվրոմիություն, ինչ որ հայտարարել ես համամարտկային արժեքների մասին, ուղղակի ՄԱԿ-ի ընդունված փաստաթղթերի, եթե ծանոթ լինես, եթե դու տգետ չես եւ տհաճ չես, ծանոթ լինես, դու կհասկանաս, որ սա վանդալիզմ է համարվում եւ հանցագործություն է համարվում։ Սա տարածքի հետ կապ չունի։ Ինչ է նշանակում հանցագործությունը այդպես։ Այսինքն եթե Ադրբեջանի տարածքում հայ սպանեն, մենք չենք արձագանքելու, ասել ենք իրենց տարածքն է ինչ ուզում են անում են։ Հենց դրա մասին է խոսքը, որ եթե դու խոսում ես համամարտկային արժեքների մասին, ապա դու պետք է գոնե ինքդ հարգես ՄԱԿ-ի շրջանակներում ընդունված մի շարք բանաձևեր։ Երբ որ ասում ենք միջազգային հանրության մասին, ինչ որ արժեքային համակարգի մասին, այդ ամենը փաստաթղթավորված է, այդ ամենը կա։ Եվ Հայաստանի արձագանքը այս վանդալիզմի դեպքին կլիներ հենց այդ միջազգայինորեն ընդունված մոտեցումների շրջանակներում։ Չավել։ Եվ մի թարմ օրինակ եմ ուզում վերել, չգիտեմ Քրիստինե կհիշես թե չէ, ու իսկապես նաև այդ անարդարության էլի զգացողությունը, էլի իրավիճակի սյուր լինելը, Շուշի մզկիթը պարոն նախագահ Ռուբեն Վարդանյանի կողմից է վերականգնվել, վերանորոգվել 14-19 թվականներին։ Այդ երկրորդ անգամ։ Այո, մեկ անգամ իմ ժամանակ մենք։ Այո, երկրորդ անգամ։ Տարբերություններ էլի։ Ու հիմա Ռուբեն Վարդանյանը Բաքվի բանտում է, Նիկոլ Փաշինյանն էլ արդարացնում է Ադրբեջանի բոլոր քայլերը ու գործողությունները սկսած 88 թվականից։ Նաև հետ է գնում։ Այսինքն գնում է պատմություն ու 88 թվականից սկսած բոլոր քայլերը ու գործողությունները, նաև այսօրվա իրականացրած հանցագործությունները, այո, ձեռքերը լվանալու քաղաքականությունն է ըստ էության վարում։ Ինչ թվում է։ Նայեք, Ադրբեջանի քաղաքականությունը այդ առումով չի փոխվել ընդհանրապես։ Երբ Ռամիլ Սաֆարովը հերոսի կոչում ստացավ հայ սպային գլխատելու համար բան Բուդապեշտում է, չեմ սխալվում։ Գուրգեն Մարկարյանը։ Հա, Հունգարիա։ Հերոսի կոչում ստացավ։ Ալիևը իր ինքնաթիռ ուղարկեց եւ բերեցին տեղափոխեցին այդ մարդուն Բաքու։ Հիմա ոնց որ խոսում է խաղաղության մասին, բայց վանդալիզմի դրսևորումները շարունակվում են։ Չի լինում միակողմանին նման կարգի հարաբերությունները, որ լավ տեղ սա չի տանալու։ Սա նշանակում է մեկ բան, Ադրբեջանը վստահ է, որ Հայաստանը
Դες կզած վիճակից դուրս չի գալու եւ Հայաստանի առաջնորդը ազնապես շահագրգռված է հայ ժողովրդին պահել կզած վիճակում։ Ամենից վատը այս ամեն ինչի մեջ ինձ սա է։ Իսկ առաջնորդի ֆունկցիան ինչի մեջ պիտի լինի։ Դեպրեսիայից հանելը։ Եթե ժողովուրդը ինչ-ինչ պատճառով հայտնվել է դեպրեսիվ իրավիճակում, պատերազմում պարտվել է, քո խնդիրը մաքսիմալ արագ հանել այդ վիճակից։ Մեջ կդզի։ Հիմա sense մի բան ասեմ, էլի, թող մեկը փորձի sense բան ժողովրդական բառերով ասեմ, պպզի, ու պպզած քայլի։ Հարմար է։ Հարմար չէ։ Նույնը ժողովուրդն է։ Դու այդ ժողովրդին քո առաջնորդությունը հենց դրա համար է, որ ժողովրդիդ մեջ կա դզվի եւ ժողովուրդը առանց վախի դեպի ապագան նայի։ Դու ասում ես sense պպզած վիճակում, sense ապագան նայենք, բայց այդ ապագան ուղղակի կախված է Ալիևի տրամադրությունից։ Եկեղեցի քանդի վաղը մեկ ուրիշ բան կանի, ինչ ուզի անի։ Սա առաջնորդի կեցվածք չի։ Կոնեք ես չգիտեմ, եթե դուք գիտեք, ասեք, ուրիշ խաղաղության օրինակ, որտեղ քո հետքը ոչնչացնում են, գերիներ են պահում ու օկուպացված տարածքներ ունեն։ Ես տենց խաղաղության օրինակ չգիտեմ աշխարհում պատմության մեջ։ Այդպիսի մի հատ իրավիճակ ու դա խաղաղություն անվանել։ Եվ երկրորդը, հո մենք չենք ուզում էմոցիոնալ արձագանք, ուղղակի արձագանքի համար, նույնիսկ արժանապատվության։ Այդ արձագանքը պետք էր, որպեսզի հաջորդ անգամ Ադրբեջանը երբ ինչ որ քայլ անի, նմանատիպ ուզենա անի, մտածի, որ կարող է դա իր համար գին ունենալ, ուրեմն արձագանքը իր վրա թանկ է նստել, չանի, բայց հիմա երբ որ այս արձագանքը չկա, դա նաև կանաչ լույս տալ է, որ ինչ ուզում ես արա։ Մեկը ես քեզ երաշխավորեմ, որ արձագանք չկա, այսինքն ամփոփելու համար մեզ արձագանքը պետք էր կանխելու համար հետագայում նմանատիպ անարժանապատիվ մեր համար գործողությունները, ու այս գործողությունները ուղղակի վառապացություն, որ անկեղծ եմ ասում, ես նման խաղաղության օրինակ չգիտեմ աշխարհում եւ պատմության մեջ, որ քո հետքը այն ում հայտարարում ես, որ ում հետ խաղաղություն ես կնքել, ինքը քո հետքի հետ է անգամ կռիվանում, ոչնչացնում է, այդ ինչ խաղաղություն է։ Համամիտ եմ, Քրիստինե, ես ուղղակի համեմատությունը միգուցե հետեւյալը հետ անեմ, առաջի պատերազմում մենք ունեցել ենք համոզիչ հաղթանակ, բայց երբեք մեզ թույլ չենք տվել, օրինակ ես երբեք թույլ չեմ տվել որևէ անհարգալից հայտարարություն Ադրբեջանի ժողովրդի նկատմամբ, երբեք, ոչ էլ ղեկավարության նկատմամբ։ Մեր պարտությունից հետո Ալիևը բազմաթիվ անգամ եւ տարբեր պաշտոնյաներ վիրավորական արտահայտություններ էին անում հայ ժողովրդի նկատմամբ, առանց որևէ արձագանքի Հայաստանից։ Մեր նաեւ ընկալումների եւ մշակութային տարբերությունը նաեւ դրա մեջ է։ Երբեք դուք չեք գտնի, քրքրեք ամբողջ արխիվները, դուք չեք գտնի որևէ մեկ հայտարարություն։ Եվ նմանատիպ վերաբերմունք մենք ունեցել ենք նաեւ մշակութային ժառանգության վերաբերյալ։ Եթե ունեն իրենք օրինակներ, ցույց տան, չկա։ Ամենայական տարբերությունները